Հայոց ցեղասպանության ոգեկոչման 104-րդ տարելիցի արդիվ գլոր սեղան։ Պահանջատիրություն, հատուցում եւ արդարություն խորագրով։ Գազմակերպիչ Լոս Անջելեսի հայկական միացյալ մարմին մասնակցում են Ռումինիայի խորհրդարանի հայազգի պատգամավոր Վարուժան Ոսկանյանը, միջազգային իրավահարաբերությունների մասնագետ իրավաբան Գառնիկ Քերկոնյանը եւ Կալիֆոռնիայի համալսարանի պրոֆեսոր հանրային կառավարման մասնագետ Ֆրենկ Ծերունյանը։ Եվ այսպես ուրբաթ ապրիլի 26-ին երեկոյան 7:30-ին Գլենդելի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ հայ կաթողիկե եկեղեցու սրահում 15:10 East Mountain, Mutka Azad.